Արտակարգ դրության ընթացքում ոստիկանությունը շարունակում է արտակարգ ծառայություն իրականացնել հանրապետության ողջ տարածքում։ Այսօր ուժեղացված ծառայության են դուրս եկել ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային բոլոր բաժինների ծառայողները, ոստիկանության զորքերի ծառայողները, բարեկապահակետային ծառայության գնդի աշխատակիցները, բոլորը դուրս են եկել ուժեղացված ծառայության, ստուգվում են դիմակները, դիմակների առկայությունը և անձը հաստատող փաստաթղթի առկայությունը։ Այս պահին մենք գտնվում ենք Կոմիտասի պողոտայում, որտեղ ծառայություն են իրականացնում ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները և ոստիկանության զորքերի ծառայողները։ Նշեմ, որ ոստիկանության ուժեղացված ծառայությունը ամենուրեք է, այս պահին մենք շրջիկ ծառայություն ենք իրականացնում Մայթերին, նաև ոստիկանները ծառայություն են իրականացնում բակային հատվածներում։ Ստուգվում է քաղաքացիների մոտ անձը հաստատող փաստաթղթի առկայությունը և դիմակի առկայությունը։ Հիշեցնենք, որ դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ ծածկի քիթը և բերանը, և նաև քաղաքացիները բոլոր իրենց մոտ պետք է ունենան անձը հաստատող փաստաթուղթ, և անձը հաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը և վարորդական իրավունքի վկայականը։ Ինչպես նշեցինք, բացի փողոցներում և Մայթերում շրջիկ ծառայությունից, ճանապարհային ոստիկանության ծառայողները և բարեկապահակետային ծառայության գնդի աշխատակիցները ստուգում են նաև մեքենաներում, որպեսզի բոլոր քաղաքացիները լինեն դիմակներով, սակայն եթե վարորդը մեքենայում մենակ է, ապա նա կարող է չկրել դիմակ, եթե նրա այդ կան ուղևորներ, ապա բոլորը պետք է կրեն դիմակ։ Ինչպես նշեցինք, ոստիկանները ծառայություն են իրականացնում նաև բակային հատվածներում։ Այս պահին մենք գտնվում ենք Կոմիտասի պողոտայի բակերից մեկում, կրկին ստուգվում է քաղաքացիների դիմակները և անձը հաստատող փաստաթղթերի առկայությունը։ Ուժեղացված ծառայությունը իրականացվում նաև Երևանի մետրոպոլիտենի կայարաններում, այնտեղ նույնպես ոստիկանները ստուգում են, որպեսզի բոլոր քաղաքացիները լինեն դիմակներով և պահեն սոցիալական հեռավորություն։ Ոստիկանների ուշադրության կենտրոնում է նաև
բանկերի, սուպերմարկետների հարակից տարածքները, որտեղ հնարավոր են մարդկային կուտակումներ, այնտեղ նույնպես ոստիկանները իրականացնում են ծառայություն, հորդորում պահպանել սոցիալական հեռավորություն, կրել դիմակներ եւ իհարկե ունենալ անձը հաստատող փաստաթղթեր։ Եվս մեկ անգամ նշենք, որ ոստիկանությունը ուժեղացված ծառայություն իրականացնում հայրաքաղաքի ողջ տարածքում։ Մենք կշարունակենք ներկայացնել ոստիկանների ծառայությունը վարչական տարբեր շրջաններում։ Եվս մեկ անգամ հորդորենք մեր քաղաքացիներին պահել հակահամաճարակային անվտանգության կանոնները, կրել դիմակներ, իրենց մոտ ունենալ անձը հաստատող փաստաթղթեր և պահել սոցիալական հեռավորություն։